Ողջույն, Doctor's Room YouTube-ի անալիքում տրանսֆորմացիայի հերթական հաղորդումն է։ Մինչ առաջ կգնաք, ուզում եմ հիշեցնել, որ բաժանորդագրվեք էջին և գրեք մեկ նմանություններ հաղորդումը դիտելուց հետո։ Շատ եմ ստանում նամակներ բաժանման հետ կապված և այսօր խոսելու ենք հենց բաժանումից, ինչպես կարողանալ հաղթահարել սիրելիից բաժանումը և ինչ քայլեր կան, որոնք կարող են ձեզ օգնել։ Եվ այսպես, բաժանումը որպես այդպիսին հոգեկանի համար բավականաչափ բարդ ու ցավոտ պրոցես է, և ասեմ նաև, որ այն ցավը, որ մենք զգում ենք սիրելի անձից բաժանման ժամանակ, շատ նմանվում է անձին ֆիզիկապես կորցնելու վշտի ցավի հետ։ Ինչու է բարդ հաղթահարել բաժանումը։ Նախ, որովհետև մենք դիմացինի հետ որոշակի պլաններ, ծրագրեր են կազմում և որոշակի հստակություն կա ապագայի մեջ։ Հաջորդը իհարկե սովորություններն են և այն էմոցիաներն են, որոնք որ մենք կիսում ենք դիմացինի հետ։ Այսպիսով ստեղծվում է կապ, որը հոգեկանի համար դժվար է բաց թողնելը։ Մենք այս պահին քննարկում ենք որպես այդպիսին ընդհանրապես բաժանումը։ Այստեղ կարող է ներառվել բաժանման ոչ առողջ ձևերը։ Երբ դիմացինը պարզապես անհետացել է, դուք չեք խոսել, վերջնական զրույց չեք ունեցել, դուք չեք հասկացել բաժանման պատճառը, բայց նշեմ նաև, որ բաժանումը շատ ավելի հեշտ է, երբ մենք հստակ դիմացինի հետ որոշման են գալիս երկուսով, գիտակցում ենք բաժանման պատճառը, նպատակը և նաև սա երկուսիս կողմից ընդունված որոշում է։ Եվ այսպես, որոնք են հիմնական քայլերը, որոնք կարող են մեզ օգնել բաժանումը հաղթահարել։ Նախ և առաջ ֆիքսենք, որ բաժանման առաջին փուլում, երբ մենք դեռ մերժում ենք իրավիճակը, երբ մեր հոգեկանը չի կարողանում հասկանալ, թե ինչ է կատարվում, շատ կարևոր է չփորձել դիմացինին հետևել, փնտրել սոցիալական ցանցերում կամ կյանքում ևս, ինչու որովհետև եթե հարաբերությունները ավարտվել են, նրան հետևելը ձեզ կարող է միայն ավելի շատ ցավեցնել և ավելի հեռացնել բաժանման ավարտը գիտակցելուց։ Իհարկե, ընդունենք այն փաստը, որ կարող եք ունենալ ցանկություն նրան տեսնելու, հետևելու, բայց շատ կարևոր է ֆիքսենք, որ օգուտ չի տալու, նրան հետևելու փորձերը, հասկանալ, թե նա ում հետ է, ինչ է անում և այլն։ Շատ կարևոր է նաև ընդունել ձեր սեփական էմոցիաները, որովհետև երբ որ մենք մերժում ենք մեր զգացողությունները, երբ որ մենք չենք կարողանում ճանաչել դրանք, ավելի բարդ է դառնում դրանց հաղթահարումը։ Այո, դուք կարող եք լինել տխուր, ձեզ համար կարող է իրավիճակը ցավոտ լինել, կարող եք տարաբնույթ էմոցիաներ ունենալ, ու սա նորմալ ու բնական է տվյալ իրավիճակի համար։ Երրորդ կարևոր բանը էմոցիաները ճանաչելուց հետո հասկանալ, թե ինչ կարող ենք անել և ֆիքսել, թե դիմացինի հետ հարաբերությունները ինչքանով էին մեզ համար ցավեցնող, ինչքանով էին մեզ համար ոչ աճեցնող, որովհետև հարաբերությունների ավարտից հետո ուղեղը և հոգեկանը միասին փորձում են մեզ ցույց տալ, իբրև թե ամեն ինչ լավ էր հարաբերություններում, իմաստ չկար բաժանման, դուք երջանիկ էիք և մոռանում է բոլոր այն կետերը, որտեղ որ ձեզ ցավեցրել են։ Շատ կարևոր է հստակ ունենաք ինչ-որ մի ցանկ, որտեղ որ կնշեք, թե ինչ դեպքեր կային, որտեղ ձեզ լավ չէր, որտեղ ձեզ ցավեցնում էին, նեղացնում էին, որտեղ որ ձեզ հարմար չէ զգում հարաբերություններից, սա կարևոր հիշեցում է հասկանալու, թե ինչու են հարաբերությունները ավարտվել։ Իհարկե չենք մոռանում նաև հարազատների շրջապատում լինելու մասին, այն մարդկանց, ովքեր որ կարող են ձեզ լսել, աջակցել, կարեկցել, որովհետև երբ որ դուք էմոցիաները պահում եք ձեր մեջ, ճնշում եք դրանք, դուք չեք կարող ձեզ թույլ տալ ապրել և այդ ժամանակի մեջ հաղթահարել ցավը։ Իսկ երբ որ խոսում եք այդ մասին, երբ որ զգում եք աջակցություն, ֆիքսում եք, որ նախ մենակ չեք և կարող եք հաղթահարել։ Կարևոր քայլ է նաև չհամատելը ձեզ մյուսների հետ և սեփական անձի նկատմամբ կարեկցանք և հոգատարություն ցուցաբերելը, որովհետև բոլորս տարբեր ենք, ամեն մարդ յուրովի է զգում և ապրում ցավը, այնպես որ պետք չէ ձեզ համատել այլ մարդկանց հետ, ովքեր ևս ավարտել են իրենց հարաբերությունները, փոխարենը կենտրոնացումը դնել սեփական զգացողությունների վրա և
մտածել նաև, որ դուք պետք է հոգտանեք ձեր մասին, եւ կա կոնկրետ ժամանակ, որը որ մեզ համար շատ կարեւոր է հարաբերությունները ապրելու, ավարտ ապրելու եւ բաց թողնելու համար, սա որպես այդպիսին 4-ից 6 ամիս է միջին հաշվարկով, բայց իհարկե կարող է տևել ավելի երկար, կարող է լինել ավելի կարճ ժամանակահատված, ամեն դեպքում մեզ տալ ժամանակ եւ այդ ժամանակի մեջ ցուցաբերել հոգատարություն, ինչքան որ հնարավոր է։ Եթե այս քալերից որևէ մեկը չեք կարողանում անել կամ ձեզ դժվար է տրվում ընդունելը, ձեզ դժվար է տրվում նոր իրողությունը հասկանալը, շատ կարևոր է մասնագետի հետ աշխատանքը եւ սեփական էմոցիաները ճանաչելը, որովհետեւ ինչպես նշեցի, հարաբերությունների բաժանման վիճակը նման է վշտին, ֆիզիկական կորստին, այնպես որ այս process-ները առողջ կերպով ապրելը եւ բաց թողնելը կարևոր է ձեր ընդհանուր հոգեվիճակի եւ հետագա հարաբերությունների կառուցման համար։ Նշեմ նաեւ, որ տարածված իրավիճակ է փորձել այլ մարդկանց միջոցով մոռանալ նախկինին, փորձել նոր հարաբերություններ կառուցել հարաբերությունների ավարտից անմիջապես հետո, սա ամենավատ ու անառողջ մոտեցումներից է, որ մենք կարող ենք անել, որովհետեւ նոր անձի հետ հարաբերությունները շփում է մեզ, չեն կարող օգնել, որ մենք առողջ կերպով հաղթահարենք ցավը։ Մենք կարող ենք փոխարինել մի անձին մյուսով եւ այս դեպքում ավելի ցավոտ կլինի մեզ համար, որովհետեւ մենք առանց դուրս գալու մի հարաբերություններից մեզ կգցենք մյուս հարաբերությունների մեջ, եւ ինչ որ պահի կհասկանանք, որ իրականում մենք հարաբերություններ ենք կառուցել ոչ թե նոր մարդու հետ, այլ դեռևս այն հին անձի հետ են կապված տարբեր էմոցիոնալ կապերով, եւ ուղղակի փոխարինել ենք մեկին մյուսով, այնպես որ ձեզ քաջալերում եմ ընդունել եւ ճանաչել ձեր իրական զգացողությունները եւ անհրաժեշտության դեպքում դիմել մասնագիտական օգնության, ինչպես նաեւ չմոռանամ նշել, որ շատ կարեւոր է բաժանման ընթացքում այս փուլում սեփական կարիքները հասկանալն ու ճանաչելը։ Այստեղ մեզ կարող է օգնել ընդհանրապես ինքնաճանաչումը եւ գիտելիքները ցավի ապրման, սեփական էմոցիաների, մտքերի մասին։ Ձեզ կարող է օգտակար լինել ճամփորդություն դեպի երազանքների հարաբերություններ դասընթացը, որը ձեզ կօգնի ավելի լավ ճանաչել սեփական էմոցիաները, կարիքները եւ հասկանալ, թե ուր եք գնում եւ ինչ տեսակի հարաբերություններ եք իրականում ցանկանում ունենալ։ Բնականաբար գիտելիքներ ստանալը չի կարող փոխարինել մասնագետի այդ աշխատանքին, այնպես որ եթե դուք զգում եք, որ միայնակ չեք կարողանում ապրել ու բաց թողնել ցավը, ապա նորմալ է բոլոր տեսակի էմոցիաները, բայց կարևոր է ճանաչել դրանք, հասկանալ, վերլուծել եւ ձևավորել նոր տեսակի մտածողություն եւ իհարկե հետեւաբար նաեւ նոր տեսակի զգացողություններ։ Եթե այս թեմայի մասին ունեք հարցեր, չմոռանաք գրել դրանք մեկնաբանություններում, եւ եթե ունեք այլ առաջարկներ այս թեմայի վերաբերյալ, ես սիրով կանադառնամ դրանց։